Çe ha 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 ha. Yuri du. Ուրիշ չգիտեմ։ Կենթանի։ Ողջույն, այսօր եկել եմ հասկանալու, թե մարդիկ ինչ են հիշում իրենց դպրոցական գիտելիքներից։ Գնացինք։ Հիմա ես ձեզ մի հարց եմ ուզում տալ, հասկանալու, թե որքանով եք հիշում ձեր դպրոցական գիտելիքներից։ Որ առեկան եք շատ սիրել դպրոցում։ Մեկ րոպե, ուզում եմ դիմել ամուսնուս։ Յուր հիշում ես, չէ՞, որ ասեցիր այս հարցմանը մասնակցես, ֆիզկուլտուրան ես ընտրելու։ Ես ընտրում եմ հայոց լեզուն։ Լսում եմ ձեզ։ Շատ լավն էր, շատ լավ, տամ հայոց լեզվի հարցը։ Ո՞նց է ճիշտ, թյուրի մածություն, թե թյուրի մածություն։ Թյուրի մածություն, թյուրի մածություն, հա։ Ճիշտ եք, շատ լավ, ես ուզում եմ մի հարց էլ տամ ձեզ, կենսաբանությունից։ Որ կենդանին է աչքերը բաց քնում։ Ես գիտեմ, ձուկը, յուրի դու։ Այդ իմ ամուսինն է, իրան ձուկ եմ ասում, դրա համար։ Ես ուզում եմ ձեզ մի քանի հարց տալ, հասկանալու համար, թե որքանով եք հիշում ձեր դպրոցական գիտելիքները։ Սկսենք։ Որ առարկան եք ամենալավը սովորել դպրոցում։ Սովորել եմ, բայց ամենասիրածս ֆիզկուլտուրան է եղել։ Լուխ կոնցի տանք։ Ամեսա։ Շատ լավ, եկեք ես ուրեմն իմ ցանկությամբ ձեզ հարցեր տամ, որտեղ ֆիզկուլտուրայից հարց չունեմ։ Նայեք, որ կենդանիներն են միշտ աչքերը բաց քնում։ Ձիերը։ Չէ։ Հա ձիերը, բայց աչքերը բաց են քնում։ Չէ, կայնած են քնում, հա ճիշտ է։ Աչքերը բաց կենդան։ Ուխ, դա խոսքի։ Ոչ։ Կոկորդիլոսը։ Հալա, խոսքի հայոց պատմությունն եմ օրինակ սիրում։ Հայոց պատմությունից ձեռք տվեք։ Եկեք հայոց լեզվից տամ։ Հա, տվեք։ Էդ էլ քնի, հա։ Պայթյունավտանգ թե պայթյունավտանգ, որն է ճիշտ։ Պայթյունավտանգ։ Ելո։ Չէ։ Չէ, հա, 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 հա։ Եյով, եյով, հա։ Հա։ Եկեք մի հարց էլ մաթեմատիկայից տամ։ Հա, փորձենք։ Լուսամփոփի վրա կա 20 լամպ։ Հա։ 5-ը վառվում են։ Քանի լամպ է մնում լուսամփոփի վրա։ Դե եթե ընդհանուր լարնակ կտրվե, ոչ մեկ։ Եթե խոսքի մենակ զուտ այրվում են, 15-ն է մնում բնականաբար։ Բայց ես սկզբում ասացի, չէ՞, որ լուսամփոփի վրա կա 20 լամպ։ Ասացի գա։ Բայց ես չեմ հարցրել, չէ՞, որոնք չեմ վառվել, ես հարցրել եմ, քանի լամպ կա լուսամփոփի վրա։ Հա, դագիշ էր 20-ը։ Ես ցանկանում եմ ձեզ մի քանի հարց տալ, հասկանալու համար, թե որքանով են պահպանվել ձեր դպրոցական գիտելիքները։ Որ առարկան եք սովորել ամենալավը։ Ամենալավը մաթեմատիկան։ Շատ լավ, ես հիմա ձեզ մաթեմատիկայից հարց եմ տալիս։ Լուսամփոփի վրա կա 20 լամպ։ 5-ը վառվում են։ Եվ հարցս այսպիսինն է. քանի լամպ կա լուսամփոփի վրա։ Լուսամփոփ։ Գնանք էլի մի աթել դարձ տվեք էլի։ Տեսեք, լուսամփոփի վրա կա 20 լամպ։ 5-ը վառվում են։ Հա։ քանի լամպ կա լուսամփոփի վրա։ 5։ 5-ը վառվում են։ Հա, 5-ը վառվում են։ Հա, չէ, 5-ը վառվում են։ Չէ։ Շնորհակալ չեմ։ Տեսեք, ես սկզբում նշեցի, որ լուսամփոփի վրա կա 20 լամ։ Հա, լամ, հա, 20 է, հա։ Հա, ճիշտ է։ Այն, ճիշտ է, շատ է շատ։ Կուզեք ձեզ ուրիշ հարցել տամ ուրիշ առարկայից։ Տվեք։ Դե կարող եք։ Տեսեք, որ ծովում ջուր չկա։ Որ ծովում ջուր չկա։ Այդպես ծով չկա, որ ջուր չլինի։ Մի հատ կա։ Սևան։ Սևանան դիչան ինչն է։ Հա ջուր կան դե։ Ասես ուղի վախտան։ Ու նաև դա լիճ է։ Ու նաև դա լիճ է։ Չէ՞ ծով չկա, բայց որ ծով չլինի, ջուր չլինի։ Լավ, համաձայնեք, թողնենք հետևորդները մեկնաբանություններում գրեն։ Թողենք։ Ես սպասում եմ ձեր մեկնաբանություններին։ Որ ծովում ջուր չկա։ Yeah.
Ուզում եմ ձեզ մի քանի հարց տալ հասկանալու համար, թե որքանով են պահպանվել ձեր դպրոցական գիտելիքները։ Որ առարկան եք լավ սովորել դպրոցում։ Շատ կային։ Բայց քիմիա պետք չի հարցնել։ Ռուսերեն, հայերեն, մաթեմ։ Օ, եկեք մաթեմատիկայից հարցնեմ։ Տեսեք, լուսամփոփի վրա կա 20 լամպ։ 5-ը վառվում են։ Քանի լամպ կա լուսամփոփի վրա։ 20, պրոստը 5-ը վառված։ Շատ լավն է, շատ շնորհակալ եմ։ Կուզեմ նաև եւս մեկ հարց տալ ձեզ։ Որ կենթանիներն են միշտ աչքերը բաց քնում։ Ձկները, դելֆինը մի աչքը բաց է քնում։ Եթե ինքը երկու աչքն էլ փակի, ինքը կընկնի ջրի հատակը ու կսատկի, կկմեռնի։ Չգիտեմ էլ որ։ Բավական խելացի եք եւ տեղեկացված ու հիշում եք ամեն ինչ, ինչ որ անցել եք, որովհետեւ դուք նաեւ ճիշտ պատասխանը տվեցիք ձկները։ Ես ձեզ մի քանի հարց եմ ուզում տալ հասկանալու համար, թե որքանով են պահպանվել ձեր դպրոցական գիտելիքները։ Որ առարկան եք շատ լավ սովորել դպրոցում։ Ֆիզկուլտուրա։ Շատ լավն էր։ Եկեք լավ, ուրեմն իմ ճաշակով ձեզ հարցնեմ, որ առարկայից ուզեմ։ Եկեք աշխարհագրությունից հարցնեմ, որովհետև ով եղել է չի պատասխանել այս հարցին։ Ես էլ չեմ պատասխանել։ Լավ, տեսնենք։ Որ ծովում ջուր չկա։ Որ ծովում ջուր չկա։ Մենք անցել ենք։ Մի օրը պետք է մի քիչ երկար մտածեմ։ Չգիտեմ։ Դիտենք կողմեք մեթանաբանությունները կողմ։ Այո։ Ես էլ ձեզ ուրիշ հարցեմ, մաթեմատիկա։ Լիմես։ Սա բոլորին տվել եմ եւ մի հոգի է ճիշտ պատասխանել։ Լուսամփոփի վրա կա 20 լամ։ Լավ։ 5-ը վառվում է։ Քանի լամ կա լուսամփոփի վրա։ 20։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Ճիշտ է, չէ՞։ Այո։ Ուրիշ ուրիշ մաթեմից։ Մաթեմից։ Ռամաբանակարից։ Ռամաբանակարից շումը։ Դա ուրեմն ես ցույց տամ ֆոկուսն եք։ Այդ միկրոֆոնը ինքն կոմ տարեք։ 10 դրամով եկեք։ Այդքան 10 դրամով իրեն վերցնում ենք։ Դառնում է անտեսանելի։ Հիմա եթե դուք մի հատ փչեք, հրաշքուն Instagram-ում հետևեք։ Ես որ ասում եմ, երկնքի հետ կապերը լավ է այսօր։ Ես ուզում եմ ձեզ մի քանի հարց տամ, հասկանամ, որքանով է ձեր դպրոցական գիտելիքները պահպանվել։ Լավ։ Որ առարկան եք լավ սովորել դպրոցում։ Գրականություն, աշխարհագրություն, հայոց լեզու։ Եկեք աշխարհագրությունից հարց տամ, ոչ ոք դեռ չի պատասխանել։ Որ ծովում ջուր չկա։ Ես թվում ատենց ծով չկա, որ ջուր չրնի։ Ուրիշ։ Ուրիշ։ Ուրիշ չգիտեմ։ Ասեմ, թե թողենք մեկնաբանություններում հետևորդները գրենք։ Թողեք գրեն։ Թողնում ենք ձեզ վրա, սիրելի հետևորդներ, գրեք, տեսնենք ձեր կարծիքը։ Եկեք ես ձեզ էլ ուրիշ հարց տամ։ Լուսամփոփի վրա կա 20 լամպ։ 5-ը վառվեցին։ Քանի լամպ կա լուսամփոփի վրա։ Լուսամփոփի վրա մնում է 20 լամպ, ուղղակի 5-ը վառվել են։ Ասում եք, մաթեմ չեմ սովորել։ Սովորել եմ, ուղղակի տենց շատ լավ չեմ սովորել։ Ես ուզում եմ քեզ մի քանի հարց տալ հասկանալու համար, թե դպրոցական գիտելիքները ինչպես ես պահպանել։ Okay։ Որ առարկան ես ամենաշատը սիրում։ Անգլերեն։ Բայց պատմություն կամ չգիտեմ, ի՞նչ հարց ուզում եք տվել։ Շատ լավ, եկեք մաթեմատիկայից տամ։ Լուսամփոփի վրա կա 20 լամպ, 5-ը վառվում են։ Քանի լամպ կա լուսամփոփի վրա։ 20, չէ, 20, 20 լամպ։ Կուզեք ուրիշ հարց էլ տամ։ Ո՞նց ուզում եք։ Այնինչն է, որ կրակի մեջ չի այրվում, իսկ ջրի մեջ չի սուզվում։ Թուղթը։ Ո՞,
թե լավ, չգիտեմ այդ։ Ես ձեզ ուզում եմ մի քանի հարց տամ հասկանալու համար, թե որքանով է պահպանվել ձեր դպրոցական գիտելիքները։ Որ առարկան եք սովորել լավ դպրոցում։ Հայոց լեզու հիմնական ամենասիրածս առարկան է եղել։ Եկեք հայոց լեզվից մի հարց տամ։ Որն է ճիշտ, պայթյունավտանգ թե պայթյունավտանգ։ Պայթյունավտանգ երևի։ Շատ լավ սովորել եք։ Կուզեք նաև այլ առարկայից մի հարց տամ։ Փորձենք, բայց չգիտեմ ճիշտ ու պատասխանեմ թե չէ։ Չկա։ Որ ծովում ջուր չկա։ Որ ծովում, ավելի շատ տրամաբանական հարց է ոնց որ։ Որ ծովում ջուր չկա։ Մտածեմ։ Որ ծովում ջուր չկա։ Ճիշտ ուղու վրա եք տրամաբանեք։ Որ ծովում ջուր չկա։ Ճիշտ ու սխալ պատասխան այս պահի դրությամբ չունենք։ Դուք ասեք այն ինչ մտածում եք։ Որ ծովում ինչ որ տենց ծովում ոնց կարող ջուր չլինի, ես դենց եմ մտածում։ Ինչ որ ծով կա, հա։ Ճիշտ եք մտածում, սակայն մի տարբերակ ունենք։ Որ ծովում ջուր չկա։ Չեմ կարող ասեմ ճիշտ։ Ես ասեմ, թե թողենք հետևորդները գրեն։ Եկեք թողնենք հետևորդները գրեն։ Ինչպես միշտ թողնում ենք ձեզ վրա սիրելի հետևորդներ։ Ես ձեզ ուզում եմ մի քանի հարց տամ հասկանալու համար, որքանով է պահպանվել ձեր դպրոցական գիտելիքները։ Սա լավ գիտեմ։ Կարող եք դպրոցում ամբողջ չես սովորել։ Հա։ Շատ լավ։ Ուրեմն իմ ցանկությամբ ձեզ երկու հարց եմ տալիս։ Այնինչն է, որ կրակի մեջ չի այրվում, ջրի մեջ էլ չի սուզվում։ Սարուց։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Իսկ եկեք մի հատ էլ կենսաբանությունից հարց տամ։ Որ կենթանիներն են միշտ բաց աչքերով քնում։ Կենթանի։ Ձուկ։ Ճիշտ եք։ Դա։ Այո, ճիշտ եք։ Դուք փաստորեն ճիշտ եք ասում, բոլոր առարկաները իրոք գերազանց։ Հա, ես գերազանցի։ Դպրոցում լավ եք սովորել։ Նորմալ է, լի։ Իսկ որ առարկան եք ավելի լավը սովորել։ Դե երևի գեոգրաֆիա։ Շատ լավ։ Եկեք, կուզեք ես ձեզ մի քանի հարց տամ, որին կարող եք դրան պատասխանեք։ Եկեք կենսաբանությունից հարցնեմ, որ կենթանիներն են միշտ բաց աչքերով քնում։ Մտածեք, հաստատ գիտեք։ Կարող ռուսեն, սավա։ Ջրային կենթանի։ Կրոկոդիլ։ Այլ ջրային ամենահայտնի կենթանին։ Օձ։ Ավայ։ Նաև չի խոսում։ Սասեն։ Կուզեք ուրիշ հարց տամ։ Ֆիզիկայից եկեք հարցնեմ։ Այնինչն է, որ կրակի մեջ չի այրվում, ջրի մեջ էլ չի սուզվում։ Ջուր։ Ջուր։ Ջուրը գոլորշիանում է, չէ՞։ Ճիշտ եմ, չէ՞։ Դառնում է օդ։ Իսկ որ սառում է, ի՞նչ է դառնում։ Սառույց։ Ես ընդունում եմ այդ պատասխանը։ Որ առարկան եք ամենաշատը սիրել դպրոցում։ Որ առարկան։ Ինձ համար չի եղել նամբան, որ առարկային նախընտրություն տամ, բոլոր առարկանները սիրել եմ։ Անընդհատ հայրս ասում էր, դե կրկնի, կարթագրի իմ ժիրմանու, կարթագրի տարին բոլոր կարթացողի, խելքն է կտրուկ, միտքը պայծառ ու լուսավոր։ Դե այդպես ամեն ինչ սովորել եմ։ Այդպես լուսավորել ձեզ եկեք մի քանի հարց տամ։ Որ ծովում ջուր չկա։ Մոծում, այդ մեկը չգիտեմ, բայց եթե պայմը մտածեմ, եթե մերածով ասենք, կա։ Չէ։ Որնա պատասխանը։ Պատասխանը այն է։ Հա։ Ասեք։ Մի րոպե, հոպ, մոծում ջուր չկա։ Չէ, չի մար։ Ասեմ։ Հա։ Այն, որը պատկերված է քարտեզի վրա։ Պարզ է, դատողությունը։
Իզես մտածում էի լրիվ ուրիշ ձևի ուղությամ գնամ։ Ասենք շատ եմ սիրում թույլ օղակ նայել, այս խաղերը եւ այլ ամեն տեղից մի բան անցալում եմ, մի բան վերցնում եմ։ Ու ես միջև այս տարեկան եմ, 76 տարեկան, 2 ամսական, քանի օրական, անգամ չգիտեի, որ դուք ասեք Անգլիայի այդ բանը, Այն ինչն է, որ կրակի մեջ չի այրվում, իսկ ջրի մեջ չի սուզվում։ Ուրիշ հարց տամ։ Ուզում մտածեմ, այ աղջի ջան, այդքան հարցին հազար տրամաբանություն էլի պետք է առնի, որ ասում ես, որձով նա բորաբան չի, ջուր չունի մեջը կարտան, դե մտածեմ, որ քարտեզի վրա ջուր չկա, հիմա դրա նման մի բան պտին էլի, մտածեմ, թե նա մետ ինչ պատու հասար գխիս փաթաթեցիս։ Լավ ասած գողը։ Ասեմ, սառույցը։ Ուզեք եվս մեկ հարց տամ։ Լավ, տվեք։ Ամեն ինչը երեքի մեջ է ամփոփված։ Երեք։ Մեր այբուբենը 36 ավելացավ 3 տարի եւ օփը գախնիկն տեղա։ Երկնքից 3 խնձոր ընկավ։ Հասկանում։ Ամեն ինչը երեքի հետ է կապված։ 3 3 Հիմա տամ երրորդ հարցը։ Որ կենթանիներն են միշտ բաց աչքերով քնում։ Կենթանիներ բաց աչքերով։ Դե բուն գիշեր տեսնա, բայց այդ որ կենթանինա, որ բաց աչքերով է քնում։ Չգիտեմ։ Ձուկը։ Ոայ քորանամ ես, ձկներից ամենաշատը սիրում եմ կետին։ Ռուսասա, ռուսների կիտին։ Իսկ երբ որ մեր կետ, բազմակետերը վերհիշում եմ մաթեմատիկական հաշվարկներ անելով, ասում եմ, «Էս ինչ լավ տեզերական համակարգ է տվել մեզ, ամեն մի հայ պետք է հպարտանա, որ սենց տեզերական, գիր ունենք, լեզու ունենք, ոսկեղենիկ լեզու, մեր բոլոր այլ ազգիները տարբեր գույնի, սև, կիսասև, կիսասպիտակ, թող գան մեզ հետ քույրեր, եղբայրներ դառնալով, մեզ հետ այդ տիեզերական լույսը ստանան, որ թե եկեղեցիների մեջ, խավարի մեջ ընկղմած, չոքեն եկեղեցու հատակին, նկարի առաջ աղոտքով զբաղվեն։ Շնորհակալ եմ շատ։ Բայ, բայ, բայ։